Gorgaille-ը գործիք Եվրոպայում Էրդողանի ծրագրերն իրականացնելու համար, թեև Ֆրանսիայում Gorgaille-ի գործունեությունը կասեցված է, բայց խնդիրը դեռևս პარբերականների ուշադրության կենտրոնում է։ Թուրք ազգայնական ծայրահեղաչերը երբեք այնքան հզոր չեն եղել, որքան այսօր։ 2016-ի հրաժարշտման փորձից իվեր ազգայնական ծայրահեղաչերը դաշինք են կնքել եւ կոալիցիա են կազմել Էրդողանի հետ։ Ոստինատ իշխանությունը Թուրքիայում հասել է պիկին։ Բայց Գոշկայլերի գործունեության արքելքը չօկնես նրանց դեմն առնելու հարցում ըստ լեագրողի անհնարելու ծարել մի կազմակերպություն, որը գոյություն ունի։ Ուի, բայց քսե տե Ֆրանշայան Գոշ Գայլերըին արկերելու մասին հրամանագրից իվեր Թուրքական կազմակերպությունները շարունակում են մնալ շատ հանդիստ։ Գոշ Գայլերը իրենց բնութագրում են որպես հայրենասեր, իդեալիստ, իսկ նրանց პარագլուխը Թուրքիայի ֆեդերացիան է՝ Տեղական մակարդակում MHP։ Այս ամենը փաստաթղթերով ապացուցված է։ Գոշ Գայլերը Էրդողանի համար միջոց են վերականգնելու օրօրինք նողվարկանիշն ու ստեղծել հզոր մեծամասնություն։ Սա Թուրքիայի քաղաքականությունն է 2016 թվականից իվեր։ Այսօր Թուրքիայի տնտեսությունը կորցաման եզրին է եւ Էրդողանը ազգայնականության միջոցով ստիպելու է մարդկանց մռանալ ներքին դժվարությունները։ Սա քաղաքականություն է, որն ուննանալու է իր վերջը, քանի որ Թուրքիայի բնակչությունը միամիտ չէ։ Թուրքիայի վիճակը, գնալով դուրս է գալիս վերահսկողությունից, Էրդողանի աշխարհակաղական նկատումներն ու ամենօր ավելի ավտարացող սոցիալ-տնտեսական վիճակը շուտով կարծես թե կհլցեն մարդկանց համբերության բաժակը։ Գարնի Մուտաֆյան, Սուրեն Պողոսյան, Արմենյոս